Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի եւ նրբագեղության դռները ձեր առաջ։ Հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչեւ 75% բացառիկ զեղչով։ Բարև ձեզ, առաջին եթերում մանրամասներն են, ես Դավիթ Ստեփանյանն եմ, այսօր իմ հյուրն է Կովկաս ինստիտուտի փոխտնօրեն քաղաքագետ Սերգեյ Մինասյանը, բարև ձեզ, պարոն Մինասյան։ Ժամեր առաջ հայտնի դարձավ, որ Ուկրաինան, Եվրամիությունը եւ ԱՄՆ-ն նախապատրաստել են մի քանի մակարդակ ունեցող հերթական պլանը, կամ չգիտեմ, դա հին պլանն է, որը նորացվել է, որի հիմնական մեխը հետեւյալն է, որ այնտեղ թվարկվում են այն միջոցները, պատժամիջոցները, որոնք հնարավոր է լինելու կիրառել, եթե Ռուսաստանը խախտի այդ հակամարտությունը կանգնեցնող հրադադարը, որը եթե հուսով ենք, որ դա կլինի, այստեղ մի քանի մակարդակ կա, առաջինը դա նշվում է, որ լինելու է Ուկրաինայի պատասխանը, հետո լինելու է եվրոպական երկրների ռազմական պատասխանը, որոնք Նորվեգիա, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, եւ երրորդ մակարդակը դա արդեն հենց ԱՄՆ-ի հնարավոր միջամտությունն է այդ ռազմական կոնֆլիկտը։ Եվ կարծես թե այդ մասին խոսվում է, բայց պարզ չէ, թե ինչ պայմաններով է հրադադարը կնքվելու, որովհետեւ Ռուսաստանը, որքանով ես հասկանում եմ, չի ցանկանում գնալ որևէ զիջումների տարածքային հարցով եւ շարունակում է նույնիսկ պահանջել, որ Ուկրաինան այդ Դոնեցկի եւ Լուգանսկի մնացած մարզերի մասը հանձնի իրենց։ Հիմա այստեղից հարց է առաջանում, որքանով այս հերթական պլանը կյանքի իրավունք ունի, հաշվի առնելով, որ Ռուսաստանի հետ այն որքանով ես հասկանում եմ, ամենայն դեպս բաց այդ մասին չի խոսվում, չի էլ քննարկվել։ Ոչ միայն չի քննարկվել, նաև ռուսական կողմը բազմիցս հայտարարել է, որ նույնիսկ եթե ինչ-որ հակամարտության սառեցման կամ ավելի երկարաժամկետ խաղաղության փաստաթուղթ լինի, Ռուսաստանը չի ընդունելու Ուկրաինայում եվրոպական, առաջերտին եվրոպական, Միացյալ Նահանգների մասին չէր խոսքը գնում, ուժերի ներկայությունը համարելով դա որպես ինտերվենցիա։ Եվ այստեղ պարզապես վերադառնալով հիմքերին այս հակամարտության եւ ընդհանրապես մենք պիտի հասկանանք, որ ռազմական հակամարտությունները միշտ ուղեկցվում են նաեւ դիվանագիտական գործընթացներով, որոնք որ կարան որևէ պրակտիկ կապ չունենան այդ ռազմական հակամարտության լուծման հեռանկարների հետ։ Եթե այդ գործընթացի մեջ ներգրավված չի սահմանի կամ այդ շփման գծի այն կողմը գտնվող դերակատարը, այս դեպքում Ռուսաստանը։ Այն ինչ որ տեղի ունենում, դա այսպես կոչված այդ գարանտիաների մասին քննարկումներն են, որոնք որ Ուկրաինան առաջակարգում որպես ամենակարևոր նախապայման, ինչ որ մի ձևով ռազմական գործողությունների սառեցման իր ոնց որ սառեցման իր համաձայնությունը տալու համար։ Բայց այստեղ խնդիրը այն է, որ այդ տանգոն իսկապես ոչ միայն երկուսով, այլ պարզվում է 3-ով 4 հոգով պիտի պարեն, որ ինքը ինչ որ մի ձևով իրատեսական կլինի։ Տանգոյի գլխավոր պարողը Ռուսաստանը չի պատրաստվում ընդունել ոչ միայն այդ երաշխիքների մասին փաստաթուղթը կամ տրամաբանությունը ռազմավարական, այլ ինչպես դուք նշեցիք, առաջակարգում որպես ամենակարևոր նախապայման, որ ուկրաինական զորքերը պիտի դուրս գան առնվազն Դոնբասի մարզից եւ այդտեղ մնացել են 2-3 կարևոր քաղաքներ, այսպես կոչված Սլավյանսկի, Կրամատորսկի կոնգլոմերացիան։ Ինչի եւ որն է դրա նպատակը, դա այլ հարց է, տարբեր ռազմավարական, էթնոքաղաքական բացատրություններ կան, բայց ամենայն դեպս դա այն նախապայմանը, որ այս պայն առաջակարգում Ռուսաստանը, նաեւ այն նախապայմանը, որին որ տեսականորեն ոնց հասկանում են նաեւ համաձայնվել է նաեւ Տրամպի ադմինիստրացիան եւ որը այն նախապայմանը, որը որ ես դժվար եմ պատկերացնում, թե ինչ պայմաններով եւ ինչ երաշխիքներով կամ ինչ ճնշման կամ համոզման դեպքում կարա համաձայնվի Զելենսկիի ադմինիստրացիան։ Սա այն իրավիճակն է, որը մենք ունենք այս պահին, որից բխում է ոչ պակաս տխուր այլ եզրակացություն, որ այս ֆոնում
նույնիսկ շարունակվող տարբեր ֆորմատի դիվանագիտական քննարկումներին, բանակցություններին, դրա հետ զուգահեռ այդ ձեր նշածի հետ զուգահեռ նաև տեղի են ունենում ռազմական հետախուզության ղեկավարների մակարդակով քննարկումներ Էմիրատներում, ռուս-ուկրաինական եւ այլն, բայց այդ ամբողջի ֆոնի վրա թվում է թե ռազմական գործողությունները կշարունակվեն, մենք տեսանք, որ նաև այսպես կոչված էներգետիկ հրադադարը նույնպես ավարտվեց եւ միակ, եթե իհարկե ինչ-որ լուրջ ֆորս մաժորային զարգացում տեղի չունենա, որը որ այս իրավիճակը փոխի, իմ սպեկուլյատիվ կարծիքով ինչ-որ մի ձևով իրատեսական պատուան այս հակամարտության սառեցման պահով կարաբացվի օգոստոս-հոկտեմբեր ամիսներին տարբեր պատճառներով, երբ որ թվում է թե նաև կողմերը ավելի արյունակամ կլինեն, ինչքան էլ դա դաժան չէ, ինչի եվրոպական եւ արևմտյան գործընկերները նաև ծախսերի տակ ավելի ուշադիր կլինեն այդ հրադադարի ռեժիմի պահպանմանը եւ ամենակարևորը նաև թվում է թե նախագահ Տրամպի համար սպասվող ընտրությունների համատեքստում կարևոր կլինի ձեռք բերել կամ գոնե հայտարարել հերթական մեծ խաղաղության հաստատման մասին։ Դուք երբ որ ասում եք պատուհանի մասին, նկատի ունեք կոնկրետ հրադադարը, չէ՞։ Այո, որտեղ բնականաբար այս բան ամենաիրատեսական, որի իրատեսականությունը նույնպես բավական ցածր ռազմական գործողությունների ավարտը, դա միայն հրադադարի կամ սառեցման, ասենք, ռեժիմի հաստատումն է, որը որ իր հետ հնարավոր է նաև լրացուցիչ տարածքային կամ ռազմաքաղաքական այլ պահանջներ եւ գործողություններ նույնպես իր մեջ կարա ներառի։ Սերգեյ, մենք կարող ենք ապրիորի պնդել, որ ոչ մի Ուկրաինայի նախագահ, որևէ Ուկրաինայի նախագահ երբեք չի ճանաչի սահմանադրությամբ Ռուսաստանի մաս ոչ միայն այդ Դոնեցկը եւ Լուգանսկը, այլ նույնիսկ Քրիմը։ Գիտեք, ելնելով Ուկրաինայի բանակի զինված ուժերի հասարակության դիմակայության այն աստիճան, որ ունենք այս պահին, եթե ի վիճակի լինեն պահպանել այս, ասենք, շփման գիծը, պատրաստակամությունը շարունակել ռազմական գործողությունը, ապա դժվար է պատկերացնել, որ իրանք դրան կհամաձայնվեն։ Բայց նաև մենք գիտենք, որ եթե ռազմաքաղաքական իրադարձությունները, այդ թվում նաև ամենակարևոր ճակատային գծում ինչ որ լուրջ բացասական կամ կատաստրոֆիկ զարգացումներ ունենան, ապա այստեղ ես չէի բացառի որևէ հնարավորություն, բայց կրկնում եմ այս պահին Ուկրաինայի զինված ուժերի դիմադրականության ներկայիս աստիճանը եւ հասարակության տրամադրությունների պահով շատ դժվար է պատկերացնել, որ կարող է գնան, չնայած որ մյուս կողմից նաև մենք պիտի ընդունենք եւ դա իրականություն է, որ Միացյալ Նահանգների կողմից առաջ քաշվող բանակցային այս գործընթացը իր մեջ ներառում է բացի դե ֆակտո ճանաչմանը, որը իդեպ չի վերաբերվում, ինչքան որ ես հասկանում եմ Ուկրաինային, բայց նաև միգուցե Միացյալ Նահանգները դե ֆակտո իրականությունը ճանաչեն եւ նաև իր մեջ ներառում է ուկրաինական ուժերի հնարավոր դուրսբերումը Դոնբասի շրջանից, Դոնեցկի մարզից։ Դա բանակցային գործընթացի պարամետրների մեջ է ընդունվում, բայց նույնիսկ եթե կողմերը բանակցում են ինչ-որ մի բանի մասին, դա չի նշանակում, որ նրանք լիովին պատրաստ են դա ստորագրել եւ կատարել։ Այստեղ պետք է ցիտեմ Զելենսկիին, անցյալ շաբաթ նա հայտարարել է, որ Ուկրաինան ցանկանում է ԱՄՆ-ի հետ ստորագրել մինչև փետրվարի 24-ը, այսինքն 4 տարին է լրանում Ռուսաստանի ներխուժումից այդ օրվանից, մի պայմանագիր, որը թույլ կտա Ուկրաինային ունենալ ուկրաինական բանակը հասնել մինչև 800,000 հոգի, հիմա ինչքան է, եւ այդ բանակը զինվի արևմտյան զինատեսակներով նոր եւ անցնի ուսուցում արևմուտքում։ Եթե այսպիսի եւ այս պայմանագիրը դիտարկվում է որպես ճնշման միջոց Պուտինի վրա հասկանալի պատճառով։ Եթե սա ստորագրվի, նաեւ եթե ես կուզեի ձեր կարծիքը իմանալ, կուզենայի որքանով է սա հավանական, արդյոք սա կարող է իրոք հասնել իր նպատակին, ինչպես Զելենսկին է ասում, եւ ստիպել Պուտինին գնալ այդ հրադադարի այս պայմաններով, երբ որ Ուկրաինան փաստացի չի ճանաչում, որ այդ տարածքները չեմ կարծում, որ այս երկկողմ կամ եռակողմ եվրոպական
գործընկերների հետ ներգրավման որևէ փաստաթղթեր, որպես ճնշման միջոց կարան ստիպեն ռուսական կողմին սառեցնեն գործողությունները կամ ավարտեն պատերազմը, որտեղ պիտի մենք հասկանանք մի շատ կարևոր հանգամանք, որ եւ Ռուսաստանի, եւ բնականաբար Ուկրաինայի համար եւ մասամբ նաեւ արդեն եվրոպական գործընկերների Ուկրաինայի այս պատերազմը ստանում է էգզիստենցիոնալ ամենակարևոր առաջնահերթության նշանակություն եւ այստեղ կարծում եմ ռազմական գործողությունների ասենք ռազմական գործողությունները իրատեսական կարող ավարտեն 2-3 տարբերակով դա կողմերից մեկի կամ քաղաքական կամ ռազմական կոլապսն է ուկրաինական բանակի կոլապսը կամ Ռուսաստանի տնտեսական եւ հասարակական կոլապսն է կամ այն աստիճանի կորուստների, ասենք, կորուստների այն աստիճանը, որ կողմերից գոնե մեկը ի վիճակի չլինի շարունակելու ակտիվ ռազմական գործողությունը, բայց այն մյուսը նաև ի վիճակի չլինի կարդինալ ձևով դա փոխել, այսինքն դա ինչ որ մի ձևով կոնֆլիկտի արդեն հուծված պատերազմող կողմերի կոնֆլիկտի սառեցումը։ Իհարկե այստեղ նաև շատ հաճախ եւ արևմուտքում բնականաբար եւ Ուկրաինայում կարծիքներ են հայտվում, որ բացի քաղաքական ճնշումից նաև իր դերը կարող խաղան տնտեսական պատժամիջոցները, նավթ, զգայուն ինչ որ ասենք մատերիալների մատակարարում եւ այլն, դա իր դերը խաղում է, դա որոշ չափով նվազեցնում է ռուսական տնտեսության հնարավորությունները, բայց մենք դեռ տեսնում ենք եւ նաեւ արևմտյան փորձագետները նույնպես դա նշում են, որ այդ տնտեսական ճնշման միջոցները գոնե կարճաժամկետ հեռանկարում չեն բերում այն սպասված արդյունքներին, ինչի մասին հույս էին հայտնում հատկապես հակամարտության սկզբնական փուլում եւ Ուկրաինայում եւ Արևմուտքում։ Տնտեսականի մասով, ճնշման մասով Ռուսաստանի տնտեսությունը արդեն իսկ ռեցեսիայի մեջ է, սա կոնկրետ թվեր կան եւ երբ որ նույն Էլվիրա Նաբիուլինայի կանխատեսումները լսելիս տպավորություն է ստեղծվում, որ Ռուսաստանում էլ դա շատ լավ հասկանում են, որովհետև բավականին պեսիմիստիկ են այդ կանխատեսումները կենտրոնական բանկի ռուսական, եւ ահա երեք Հնդկաստանի վարչապետ Մոդիի հետ բանակցությունների արդյունքով Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Հնդկաստանը պատրաստ է հրաժարվել ռուսական նավթ գնելուց եւ կարող է ամերիկյան եւ հնարավոր է նաեւ վենեսուելական նավթ գնի։ Չնայած այսօր Դմիտրի Պեսկովը Պուտինի մամուլի քարտուղարը հայտարարել է, որ նրանց այդպիսի պայմանավորվածությունների մասին ոչ մի բան հայտնի չէ եւ նրանց որևէ մեկը չի Նյու Դելիից չի ասել նավթի մասով, բայց այնուամենայնիվ որքանով ես հասկանում եմ Ամերիկայի նախագահը վերջը այսպեսի հայտարարություններ օդից չի անի։ Հիմա եթե իրոք Հնդկաստանը, որը գլխավոր գնորդներից մեկն էր, հրաժարվում է նավթից եւ մնում է մեծ հաշվով Չինաստանը, արդյոք սա չի բերելու քրիտիկական ճնշման վրա, քրիտիկական ճնշման ռուսական տնտեսության վրա եւ արդյոք սա միջոց չէ, որպեսզի իրոք այդ պատերազմի ավարտը մոտենա մի փոքր։ Նախ եթե ես չեմ սխալվում, դուք նշեցիք այո Միացյալ Նահանգների նախագահի այդ հայտարարությունների բնութագիրը, բայց նախ եթե ես չեմ սխալվում, արդեն մի անգամ Հնդկաստանի պահով Միացյալ Նահանգների ներկայիս նախագահան նմանատիպ հայտարարություն արել է, որոնք որ լիովին չեն հաստատվել եւ երկրորդը դա պարզա որ նախագահ Տրամփը այդ իր ոճով մի քիչ տարբերվում է բոլոր Միացյալ Նահանգների նախագահներից, բայց նաեւ դուք այդտեղ նշեցիք, որ Հնդկաստան եւ Չինաստան նախ ես համոզված չեմ, որ Հնդկաստանը լիովին պատրաստ կլինի այդպես կոչված նավթային էմբարգո կիրառել, որտեղ նաև բացի ամեն ինչից ունի բավականին լուրջ տնտեսական դիվիդենդներ, որոնք որ ոչ թե խոսքը ոչ թե նրա համար, որ կարելի է ասենք փոխարինել ռուսական նավթը Վենեսուելայի կամ ինչ որ այլ ծագումով նավթը, այլ հարցը դրանում է, որ Հնդկաստանը լուրջ ֆինանսական շահույթներ է ստանում հենց ռուսական նավթը գնելիս։ Եվ երկրորդ հանգամանքը, այո, Չինաստանի գործոնը այստեղ չափազանց կարևոր է, եւ Չինաստանը նույնպես իրականում ամենակարևոր գործոնը, որը որ ուկրաինական պատերազմի այդ տնտեսական պատերազմի հարթակով մենք պիտի դիտարկենք ոչ թե այնքան Հնդկաստանի, ինչքան որ Չինաստանի դերն է, որովհետև Չինաստանը բացի նավթից, գազից, նաև ամենաառանցքային դեր է խաղում
բոլոր կողմերը, բայց այդ թվում նաև Ռուսաստանին կրիտիկական եւ նաև ուղղակի ռազմական նշանակություն ունեցող տեխնոլոգիաների մատակարարում, հատկապես դրոնների դեպքում։ Բայց բացի այս ամենից նաև մենք պիտի հասկանանք մի շատ կարևոր հանգամանք, որը որ այդքան էլ պարզունակ հնարավորություն չի տալիս դիտարկել Ռուսաստանի վրա տնտեսական ճնշումների ազդեցությունն ու նշանակությունը։ Պատերազմի արդեն մենք մտնում ենք 5-րդ տարին, փաստացի Ռուսաստանը վարում է այդ պատերազմը, որը որ նաև պրոքսի պատերազմը առնվազն Եվրոմիության հետ, եվրոպական մայրացամաքում ամենամեծ ռազմական գործողություններն է, բայց միջ այս պահ Ռուսաստանի ոչ հասարակությունը, ոչ տնտեսությունը լիակատար պատերազմի մեջ չեն։ Այսինքն Ռուսաստանը տարբեր հաշվարկներից ելնելով, այդ թվում նաև հասարակական քաղաքական կայունության ապահովելու տեսանկյունից այս ռազմական գործողությունները վարում է ոնց որ կես ուժով։ Կան եւ սահմանափակումներ, կա բացատրություն ինչի է դա լինում, բայց ամենադեպս Ռուսաստանը լիովին այս պատերազմի մեջ չի մտել եւ դա արտահայտվում է այդ թվում նաեւ այն հանգամանքով, որ այս 4 տարվա ընթացքում Ռուսաստանը փաստացի միայն մի հատ փաստացի մոբիլիզացիա իրականացրել, չնայած որ այս բանը ինչ-որ կվազի մոբիլիզացիայի գործողություններ են անում, բայց համենայնդեպս մենք չգիտենք, եթե Ռուսաստանը, որի տնտեսական այս դինամիկան, այո, դուք լիովին ձեզ հետ համաձայն եմ, շատ բացասական է եւ թվում է 26 թվականին դա վերջի տարին է լինելու, որ Ռուսաստանի տնտեսությունը, ասեմ, որոշ չափով կոմֆորտ վիճակի մեջ է լինելու եւ դա բոլորն են նշում, բայց դրանից հետո նաեւ մենք գիտենք, որ Ռուսաստանը դա այն երկիրն է, որը որ կարա դրանից հետո անցնի ինչ որ ռազմական տնտեսության պլանավորման ինչ որ միջոցների եւ եթե դա չանդրադառնա երկրի ներքաղաքական կայունության վրա, ապա դա նշանակում է, որ այդ գործընթացը ավելի երկար եւ երկար տարիներ կարա տևի։ Համենայնդեպս դա այն կարծիքն է, որը որ կիսում են նաև բավականին առաջատար արևմտյան փորձագետներ, ոչ միայն ռազմաքաղաքական եւ ռազմավարական հարցեր, այլ նաև տնտեսագետներ։ Այսինքն այստեղ առանցքային խնդիրը ոչ թե տնտեսական ճնշման այդ մեխանիզմների օգտագործումը, այլ ինչքանով Ռուսաստանը, լինի դա ռազմական կորուստները, լինի դա ֆինանսական կորուստները եւ այլը, ինչքանով ներքին հասարակական քաղաքական կայունությունը կարա ապահովի։ Եթե կարողանա ապահովի, ավելի երկարաժամկետ առումով տնտեսական գործոնները այդքան էլ առաջնահերթ չեն լինի։ Եթե չկարանա, այդ դեպքում նույնիսկ ինչ որ մասնավոր անհաջողությունը ռազմական գործողությունների թատերաբերում կարա ավելի լուրջ արդյունքներ եւ հետևանքներ ունենա եւ Ռուսաստանի եւ նաեւ Ռուսաստանի իշխող վարչակազմի համար։ Եվ մի փոքր էլ պարոն Մինասյան, մենք ընդհանուրից եկանք մասնավորի, խոսենք մեր տարածաշրջանի մասին, թե ինչպես այս իրավիճակը ազդում է, ազդելու է մեր տարածաշրջանի վրա, իդեպ Հայաստանի առաջին հերթին։ Շատ է խոսվում, որ հարավային Կովկասը կարող է գործարքի մաս լինել Թրամփի եւ Պուտինի միջև։ Այդ խոսակցությունները շարունակվում են եւ Թրամփի հայտարարությունը, որ սա Պուտինի տարածքն է, չէ՞, ինչ որ դες բան ասել, միայն տաքացրել են, թեժացրել են այս հայտարարությունները, արդյոք հարավային Կովկասը կարող է դառնալ հայ-ադրբեջանական հարաբերությունները առաջին հերթին գործարքի առարկա Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի միջև եւ արդյոք թրիպը կարող է դրվել կասկածի տակ։ Ես նկատի ունեմ ռուս-ուկրաինական պատերազմի համատեքստում, եթե այդ պատերազմը կանգնեցվի, լինի զինադադար կամ ինչ որ պայմաններով երկարատև զինադադար հարատև։ Գիտեք, շատ սպեկուլյատիվ կլինի նման հայտարարությունները, որովհետև ամենակարևոր խնդրի կամ այս հարցի գլխավոր բազիսի առումով ես ունեմ որոշ ինչ-որ տարակուսանքներ, որովհետև եթե Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ինչ-որ դիլի հասնեն, այդ դիլը պիտի ունենա բազիս, իսկ այդ բազիսը պիտի լինի Ուկրաինայի պատերազմի սառեցումը։ Ես այս պայն դեռ չեմ տեսնում, որ իրապես Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները ամենակարևոր հարցի շուրջ հասել են ինչ-որ տեսանելի առաջընթացի կամ համաձայնության։ Եվ այս ոնց որ դիտարկումը ավելի խորացնելով եւ բարդացնելով ես մի օրինակ բերեմ,
իրականում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև կա շատ ավելի կարևոր ռազմավարական նշանակություն խնդիր, որը որ նույնպես այս ադմինիստրացիան, Թրամփի ադմինիստրացիան Ռուսաստանը չի կարողացել որևէ ձևով առաջ խաղացում ունենալ։ Փետրվարի 5-ին լրանում է ռազմավարական միջուկային զենքերի մասին վերջի գործող փաստաթղթի ժամկետը Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների մասին եւ մենք փաստացի վերջի 50-60 տարվա ընթացքում մի առաջի իրավիճակն է լինելու, որ ռազմավարական միջուկային զենքերի սահմանակման առումով որևէ իրավական փաստաթուղթ մենք չունենք։ SNB-ի մասին Եվ բոլոր փորձերը վերջի մի տարվա մեջ եւ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները, բայց մեծամասամբ Ռուսաստանի թարմացնել կամ գոնե համաձայնեցնել, պահպանել դե ֆակտո այս փաստաթղթի դրույթները տապալվեցին։ Ես չգիտեմ, արդյոք մոտակա 1-2-3 օրվա ընթացքում ինչ որ նմանատիպ հայտարարություն կլինի Վաշինգտոնից կամ Մոսկվայից կամ համատեղ լինի, բայց այն հանգամանքը, որ այդ երկրների համար ավելի ռազմավարական եւ ընդհանրապես համաշխարհային գլոբալ անվտանգության համար ավելի կարևոր խնդիր քան միջուկային ռազմավարական սպառազինությունների սահմանափակման հարցը, կարծում եմ գոյություն չունի։ Նույնիսկ այդ գլոբալ հարցի շուրջ, որի շուրջ ժամանակին սառը պատերազմի ժամանակ նույնիսկ Միացյալ Նահանգները եւ Խորհրդային Միությունը վիճակի են ինչ որ պայմանավորության գալ, բայց այս հարցի շուրջ այս մի տարվա մեջ պայմանավորություն չի ձեռք բերել, ցույց է տալիս ինչքան իրականում չնայած որ քարոզչական, դիվանագիտական կոնտակտների եւ հանդիպումների բավականին մեծ հաջողականությամբ, բայց նաեւ Ռուսաստանն եւ Միացյալ Նահանգները չկարողացան համաձայնության գալ։ Այդ հարցի շուտ իրանք համաձայնության չեկան Ուկրաինայի շուրջ եւ այդ առումով նաեւ շարունակելով այդ գաղափարը, այդ տրամաբանությունը եւ նաեւ ինտելեկտուալ սպեկուլյացիաների հերթական էլեմենտը, ես կարծում եմ, ես համոզված չեմ, որ տեսանելի ապագայում մենք ունենանք մի իրավիճակ, երբ որ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ինչ որ պայմանավորությունների կամ ոլորտների բաժանման հասնեն, լինի դա Հարավային Կովկասը, լինի դա Կենտրոնական Ասիան եւ կամ այլ շրջաններ։ Դա չի բացառում, բայց այս պահին դրա ունակությունը, դրա իրական լինելը ես դեռ չեմ տեսնում։ Եվ եւս մեկ հարց, երևի դա էլ է շատ կարեւոր, հայ-թուրքական հարաբերությունները եւ Ռուսաստանի ազդեցությունը այդ հարաբերություններին։ Ադրբեջանի մասով ամեն ինչ կարծես թե պարզ է, ադրբեջանցիներն են ասում, թուրքերն են ասում, Ռուսաստանի մասով պարզ չի։ Տեսեք, տարբեր հերթական անգամ սպեկուլյացիաներ եղան, արտահոսքեր եղան, որ սահմանը երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագետների համար բացվելու է դեկտեմբերի վերջին, հետո ասացին հունվարին է բացվելու, հիմա փետրվարն է, մենք տեսնում ենք, որ չի բացվել։ Ռուսաստանը ունի այս պահին ազդեցություն Թուրքիայի վրա այս հարցում, բացման սահմանի, խոչընդոտման հարցում։ Եվ արդյոք միգուցե նաև ձեզ հայտնի է կամ նաև կարելի է վերլուծություն անել, կան ինչ-որ պայմանավորվածություններ այս առումով, միգուցե բանավոր, Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև։ Տեսականորեն միգուցե ինչ-որ լծակներ ունենալ, համենայն դեպս նախորդ քաղաքական իրականության մեջ, մինչև 20 թվականը, այդ պայմանավորությունների, ռեսուրսների լծակների մասին մենք շատ լավ գիտենք։ Բայց այս պայն ես համոզված չեմ, որ ասենք Ռուսաստան պայմանավորություններ կամ գործարք անելը դա նշանակում է, որ դու ինչ-որ մի բանի համար ինչ-որ ուրիշ տեղ պիտի կդա զիջումների կամ ինչ-որ դրական ինչ-որ քայլեր անես քո վիզավեի հանդեպ։ Ես չեմ պատկերացնում, թե որ ոլորտում Ռուսաստանը կարա ինչ-որ դրական ինչ-որ պրեֆերենցիոնալ զիջումների գնա, մերձավոր արևելք, էքսպորտի կարգավիճակներ, Ուկրաինայի շուրջ բանակցություններ եւ այլն, որովհետեւ իրականում ես այս պահին չեմ կարծում, որ Ռուսաստանի համար ընդհանրապես եւ տրիպը եւ նաեւ Հայաստանը իր բոլոր խնդիրներով եւ ճակերտային հնարավորություններով Ռուսաստանի համար այնքան էլ լուրջ նշանակություն ունի, որ ինքը ինչ որ գործարքի մեջ գնա Թուրքիայի հետ, որովհետեւ այլ հարցերի բավ։ Իսկ ուժային առումով մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, ուժային առումով, քանի Ռուսաստանը ակտիվ ներգրաված է բոլոր իր հնարավոր ռեսուրսներով ուկրաինական հակամարտության մեջ, ես դժվար թե պատկերացնում թե ինչ ճնշման գործիքներ կարա օգտագործի
ասենք Ռուսաստանը Թուրքիայի վրա ինչ որ մի ձևով դա այդ գործընթացը սառեցնելու եւ տապալելու համենայն դեպս երկկողմ հարաբերություններ, ռուս-թուրքական հարաբերություններ համատեքստում։ Ну, այս պահին հասկանալի է, որ Ռուսաստանը այդ ռեսուրսը չունի, բայց միգուցե գործում են այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել մինչև 20 թվականը, մինչև 44-օրյա պատերազմը, թե այս դեպքում Թուրքիան Ես կարծում եմ ուկրաինական պատերազմը իր մասշտաբներով, իր էությամբ, իր նշանակությամբ մի կողմից, մյուս կողմից նաև post-Trump-յան աշխարհը իր ռեալ պոլիտիկ կանոններով, եթե նույնիսկ ինչ որ եղել են պայմանավորությունները, այս պահին ակտուալ չեն լինելու։ Ուրիշ բանը, որ մենք դա նույնպես բազմիցս քննարկել ենք, թե կախված նրանից, թե ինչ ֆորմատով եւ ինչ ձևով կավարտվի, կսառեցվի, կլուծվի, չի լուծվի ուկրաինական պատերազմը եւ Ռուսաստանը ինչ կարգավիճակով դուրս կգա այդ պատերազմից, արդեն դա բնականաբար կարա եւ բացասական եւ դրական Ռուսաստանի տեսանկյունից անդրադառնա նաեւ իր բոլոր հնարավորությունների եւ լծակների վրա, ինչպես Հարավային Կովկասում, այնպես էլ ասենք կենտրոնական Ասիայում, հետխորհրդային տարածքում եւ նաեւ Ռուսաստանի հարաբերություններին իր տարածաշրջանային հարևան եւ բրցակից տերությունների հետ, որոնց մեկը նաեւ Թուրքիան է։ Թուրքիան իր անձնական պատճառները ունի սահմանը փակ պահել, եթե Ռուսաստանի եւ Ադրբեջանի գործոնը չհաշվենք։ Ну, Ռուսաստանին ոչ այնքան, Ադրբեջանի պահով կարծում եմ ամիջ պարզը անհրաժեշտություն չկա խորանալու։ Թուրքիան իրականում երևի թե կցանկանար բացել եւ օգտագործել այս ոնց որ շատ նպաստավոր վերադառնալու եւ Հարավային Կովկաս եւ ինչ որ ասենք խնդիրներ լուծելու առումով, բայց ես կարծում եմ, որ նաեւ մենք չենք կարող խուսափենք իրականությունից, նաեւ Ադրբեջանի նշանակությունը, ճնշումները, դերակատարությունը այնքան շատ են, որ այդ դրական ստիմուլները Թուրքիայի համար այդքան շատ չեն, որ ինքը միակողմանի փորձի գնալ այդ քայլին, ինչ որ մի ձևով փորձելով դիվիդենդներ ստանալ Հայաստանից եւ ինչ որ խնդիրներ ստեղծելով Ադրբեջանի համար, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ այն դիվիդենդները, որ միակողմանի Թուրքիան կարող ստանալ թուրքական սահմանը բացելու առումով Հայաստանից, Հայաստանը արդեն կորցրել է 20 եւ 23 թվականների իրադարձությունների հետևանքով։ Այսինքն ստացվում է, որ միակ խնդիրը դա Ադրբեջանն է ամենայնիվ այս հարցում։ Ադրբեջանը ոչ միայն այս հարցում է, այն քաղաքական եւ ռազմավարական իրականությունը, որը որ այս պահին կա, Ադրբեջանը Հայաստանի համար եւ տարածաշրջանային եւ աշխարհակական եւ ռազմաքաղաքական խնդիր է եւ նաեւ գործոնը այդ թվում նաեւ ներքաղաքական զարգացումների համատեքստում։ Դա իրականություն է, որը որ մենք պիտի նույնպես հասկանանք։ Ես ինչու եմ դա ասում, այս գիծը տանում, պարոն Մենասյան, որովհետեւ հասկանալի է, չէ՞, բոլորն են դա հասկանում, որ եթե հայ-թուրքական սահմանը բացվում է, ամբողջ տարածաշրջանում իրավիճակը փոխվում է, մեր կախվածությունը տնտեսական տրանզիտային կախվածությունը Վրաստանից, Ռուսաստանից անգամներով իջնում է, ընդհանրապես Ռուսաստանը դառնում է ուղիներից մեկը, հա, Վերին Լարսը, եւ բացվում է ճանապարհ դեպի միջերկրական ծով, դեպի եվրոպական շուկաները, դեպի ոչ միայն դեպի արևմուտք, այլ նաեւ դեպի մեծ հարավ, գլոբալ հարավ։ Թուրքիայում դա շատ լավ հասկանում են եւ հասկանում են, որ եթե դա լինի, իրենց դերակատարում այս տարածաշրջանում շատ անգամներով կա։ Ես ձեզ ասեմ ավելին, ոչ միայն Թուրքիայում շատ լավ գիտեն, առաջորդին դա շատ լավ գիտեն, հասկանում են Ադրբեջանում եւ դուք գիտեք, որ այս վերջի շրջանում մենք նաեւ ինստիտուցիոնալ առումով մեր ինստիտուտը բավական ակտիվ ներգրաված է եւ հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական տարբեր ավելի շատ փորձագիտական մակարդակով քննարկումներ։ Դրա համար եմ ես հարցերից եւ ասեմ դες շատ նու կորեկտ մասնագիտական կորեկտությունից դուրս չգալով, ասեմ, որ նաև մեր համապատասխան ադրբեջանցի գործընկերները դա շատ լավ հասկանում են։ Եվ ասեմ ավելին, որևէ հակափաստարկ լինի դա, ասենք, ֆորմալ տրամաբանության մակարդակով չեն կարող ներկայացնել։ Կա, բայց քաղաքական դիրքորոշումները երկրներ ունենան ոչ թե ինչ-որ տրամաբանությունից կամ հեռանկարից, այլ քաղաքական մոտեցումներից ելնելով, որը որ խոչընդոտում է այդ իրականությունը ինչ-որ մի ձևով իրագործել, որովհետև հասկանալի է, որ այո, առաջերտին Թուրքիայի համար, բայց նաև Ադրբեջանի համար դա միգուցե այսպես կոչված հնարավորություն կլիներ կապիտալիզացնելու այն ձեռքբերումները ռազմաքաղաքական տարածքային եւ այլ, որը ունեցել է միջվայր, բայց
ես դժվարանում եմ լիովին ասել որն է պատճառը։ Պատճառը միգուցե այն է, որ ցանկանում են շարունակել ճնշման քաղաքականությունը լրացուցիչ ինչ-որ դիվիդենդներ ստանալ։ Պատճառը կարա լինի, որ չեն վստահում ոչ միայն մեզ, այլ նաև Թուրքիային լիակատար այս առումով եւ համոզված չեն, որ եթե մի անգամ սահմանը բացվեց եւ Թուրքիան հնարավորություն ունեցավ ինչ-որ պոզիտիվ աջենդայով, պոզիտիվ ծրագրով Հայաստանի հետ հարաբերությունները զարգացնել, այդտեղ Ադրբեջանի դերը չի նվազեցվի կամ ինչ-որ մի ձևով չի խատանվի եւ մի անգամ արդեն բացելով շատ դժվար կլինի այդ սահմանը փակել ինչ-որ այլ, ասենք, պատճառաբանությամբ, ոնց որ դա եղել էր 93 թվականին օրինակ։ Տարբեր պատճառներ կան, բայց ես կրկնում եմ, այստեղ խնդիրը ոչ թե ֆորմալ տրամաբանության մեջ է, այլ դա քաղաքական դիրքորոշման մեջ է։ Պարոն Մինասյան, հերթով кейսերը բացելով գալիս ենք հասանք ադրբեջանականին, ու չենք քննարկել ադրբեջանի դիրքորոշումը, վաղը Նիկոլ Փաշինյանը, վարչապետ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը հանդիպելու են Աբու Դաբիում, որտեղ ներկա են գտնվելու եւ ստանալու են Զայեդ մարդկային եղբայրության մրցանակը։ Նո հասկանալի է, որ մեծ հաշվով երևի թե նաեւ բանակցություններ են լինելու Ալիևի եւ Փաշինյանի միջեւ, ամենայն դեպս դա սպասելի տարբերակ է, սպասելի սցենար է։ Ադրբեջանը ինքը իր տարածքով արդեն Հայաստանի համար տրանզիտ է ապահովում, դա փաստ է։ Արդեն մի քանի հազար տոննա առնվազն մենք վառելիք ենք ստացել Ադրբեջանի տարածքով, էլ ծորենի մասին չեմ ասում։ Այդ գործընթացը գնալով, հա, մենք տեսնում ենք խորանում է, ընդհանրանում է, եւ այստեղից հարց է առաջանում, եթե Ադրբեջանը գնում է այս ուղղությամբ, նախ ես առաջի այստեղ երկու հարց կա, պարոն Մինասյան։ Առաջինը հետեւյալն է. խաղաղության գործընթացի հեռանկարներ ես ցես, սա ինչ գործընթաց է լինելու, սա լինելու է շարունակական ընտրությունների հետ կապը, եւ երկրորդը, եթե Ադրբեջանը այս գործընթացի շրջանակներում բացում է իր մեզ համար փաստացի իր սահմանը, դա էլ է քննարկվում։ Ինչպես կարող է Ադրբեջանը ազդել Թուրքիայի վրա եւ ստիպել, որ Թուրքիան սահմանը չբացի։ Ադրբեջանը կարա դա անի, վերջից ասեմ, որտեղ ավելի հեշտ է, որտեղ Ադրբեջանը բացի Հայաստանի հետ սահմանների, ասենք, կամ տրանսպորտային կոմունիկացիոն հարաբերություններ հաստատելու հնարավորությամբ նաև բավական լուրջ աշխարհակաղակական, ռազմավարական եւ էներգետիկ նշանակություն ունի եւ այդ բոլոր գործոնները 2023 թվականից ավելի ուժեղացել։ Դա առաջին։ Երկրորդը, ոնց որ ես նախորդ հարցին ասացի, այստեղ խնդիրը ոչ թե համոզելության կամ ինչ որ իրականության մասին, այստեղ քաղաքական դիրքորոշման մասին է։ Այո, Ադրբեջանը կարա դա էլ անի, դրա հետ մեկտեղ էլ նաև Թուրքիայից պահանջի կամ խնդրի կամ համոզի, որ Հայաստանի հետ սահմանը տարբեր պատճառներով փակ լինի միջև այն կետը։ Դա առաջինը, որովհետև դեպքում մենք պետք է հասկանանք, որ քաղաքական դիրքորոշումները դա ոչ ինչ որ մաթեմատիկական ճշգրտության, ոչ էլ ֆորմալ տրամաբանության համոզելիության վրա չեն, այլ քաղաքական ուժի, ռեսուրսների եւ դիրքորոշման վրա։ Դա առաջինը։ Երկրորդը, ձեր նշած այս համատեքստում, այո, Ադրբեջանը չի ասում, որ բացում է, Ադրբեջանը տրանզիտ հնարավորություններ է տալիս, որովհետև հայ-ադրբեջանական սահմանը եւ կոմունիկացիոն անմիջապես հայ-ադրբեջանական ուղիները բաց չեն։ Դա իրագործում է Վրաստանի միջոցով։ Տնտեսական նշանակությունը դրան կա, բայց այդքան էլ շատ չի եւ այստեղ ամենակարևորը դա քաղաքական հանգամանքն է։ Այստեղ այս գործընթացում կարևորը, որ այո, Ադրբեջանը դրանով որոշ չափով ավելի ոնց որ վստահություն է տրամադրում խաղաղ գործընթացին։ Մենք պիտի դա դիտարկենք, որ դա միջոցներ են, որոնք որ ուղղված են եւ որոշ չափով վստահության, եւ նաեւ ուղղված է ոչ միայն եւ ոչ այնքան Հայաստանին, այլ նաեւ արտաքին դերակատարներին, այդ թվում նաեւ առաջատար դերակատարին Միացյալ Նահանգներին եւ երրորդը դա նաեւ գործոն է, որը որ ավելացնում է Ադրբեջանի նախագահի համբավը նաեւ միջազգային հատրվում եվրոպական իր գործընկերների հետ նաեւ եւ վերջինը, որի մասը դուք նշեցիք, նաեւ այլընտրանքների հնարավորությունը ցույց տալիս Վրաստանին, Ռուսաստանին, ինչի՞ չէ նաև միգուցե Իրանին, այս դեռ չավարտված երկար գործընթացում։ Այդպես որ ելնելով այդ բոլոր գործոններից եւ դիտարկումներից, կարծում եմ, որ բանակցային խաղաղ գործընթացը շարունակվելու է, բայց այդ գործընթացի եւ արագությունը եւ էլեմենտների ընտրությունը
եւ հաճախականությունը դա մեծամասամբ պայմանավորված է լինելու նաեւ այս գործընթացում ավելի ուժեղ դերակատարի, իսկ այդ պայն դա Ադրբեջանը իր քաղաքական նկատառումներից եւ առաջնահերթություններից։ Իսկ ԱՄՆ-ի ԱՄՆ-ի առանց ԱՄՆ-ի ներգրավվածությամբ եւ առանց ԱՄՆ-ի մասնակցությամբ այդ ամենը ընդհանրապես հնարավոր չէր լինի։ Լավ։ Նաև այսպեսի շարունակեք, եթե ինչ-որ մի բան։ Չէ, նաև այսպեսի թեմա կա, պարոն Մինասյան, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը այսօր հայտարարել է, որ մեզ համար, Հայաստանի համար առաջնահերթություն է մեր 4 հարևանների հետ էլեկտրահամակարգերի սինխրոն միացումը։ Հասկանալի է, որ մեր համակարգերը միացրած են, էլեկտրահամակարգերը միացրած են Վրաստանի հետ, նո այլ հարց է, թե ինչպես է միացված են էլի կիսատ Իրանի հետ եւ կառուցվում է այդ երրորդ գիծը, որը 20 տարի է կառուցվում է, եւ երրորդ կողմի միջոցով Վրաստանի միջոցով նաեւ մասամբ Թուրքիայի հետ։ Երրորդ կողմի միջոցով, այո։ Հիմա հասարակությունում կա թյուր կարծիք, մարդիկ պարտավոր չեն այս ամենը հասկանալ եւ իմանալ, որ եթե մենք միացնում ենք մեր էներգոհամակարգը Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, մենք ընկնում ենք իրենցից կախվածության մեջ, այսինքն մեր ներքին էներգոհամակարգը ընկնում է կախվածության մեջ իրենցից։ Երբ որ դա մեղմ ասած այդպես չէ։ Ես կուզեի նաև ձեր դիտարկումները լսել, դուք ինչ եք կարծում, որքանով է սա ողջամիտ այս նպատակը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ միացնել, ինչ է սա մեզ տալու եւ իհարկե ռիսկերը ամենտեղ կան եւ ինչ իրական ռիսկեր կան այստեղ։ Դե կարծում եմ դուք հասկանում եք, որ ես նեղ էներգետիկ այդ ոլորտի մասնագետը չեմ եւ բավականին դժվարանում եմ, ասենք, ինչ որ համապարփակ ներկայացնել կամ նույնիսկ պատկերացում ունենալ այս հարցի շուրջ, բայց ասեմ միայն, որ ամենայն դեպս նախորդ մի քանի տարվա ընթացքում մեր տարածաշրջանում Հայաստանը հանդիսանում էր այն եզակի երկիրը, որը ուներ ավելի ցուկ նույն արտադրվող, գեներացվող այդ էներգիայի։ Ես չգիտեմ, արդյոք այդ համապարփակ իրավիճակը պահպանվում է այս պայն թե ոչ, որտեղ նաև եւ Վրաստանը, եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը նոր ինչ-որ հզորություններ են ներգրավել, այդ թվում նաև այդպես կոչված կանաչ էներգիայի զարգացման տեսանկյունից։ Ես գիտեմ, որ նաև եւ Իրանը, եւ հատկապես Թուրքիայի արևելյան շրջանները լուրջ պակաս ունեն եւ անհրաժեշտություն ունեն էներգիայի։ Այստեղ խնդիրը մենք պիտի փորձենք բաժանենք տնտեսական եւ էներգետիկ հնարավորություններին եւ նպատակարարություններին եւ դրա քաղաքական մասը։ Քանի որ առաջինի մասով ես չեմ կարա թվերով քաղաքական մասով քաղաքական ես չեմ կարծում, որ դա իրականում լուրջ խնդիր է, որովհետեւ այդ կախվածության ոլորտները կան ավելի լուրջ ցավոք սրտի ոլորտներով, դա անվտանգային ռազմաքաղաքական եւ ռազմավարական ոլորտներն են, որոնք որ մեզ համար ավելի զգայուն են եւ չեմ կարծում, որ էներգետիկ համակարգների կախվածություն եւ դեռ հարց է, իսկապես թվերով չեմ կարող ասեմ, բայց ես չեմ կարծում, որ դա այնքան էլ առաջնահերթ է, որովհետեւ մենք ավելի լուրջ խնդիրներ ունենք անվտանգային ոլորտում, որոնք որ պահպանվելու են նույնիսկ եթե լիովին ստորագրվի եւ սկսվի իրագործել նաեւ խաղաղության պայմանագիրը, որովհետեւ կան պատմական, հոգեբանական, քաղաքական որոշ սահմանափակումներ, որոնք որ նույնիսկ ամենադրական զարգացումների դեպքում Հայաստանի եւ Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները մի քիչ այլ է կլինեն, կան օրինակ, որ մենք պատկերացնում ենք, ասենք, Հայաստանի եւ Վրաստանի եւ Հայաստանի եւ Իրանի միջեւ։ Եվ այստեղ անվտանգային սպառնալիքները, խնդիրները, երկկողմ սպասումներն ու վախերը դեռ երկար ժամանակ լինելու են։ Երեք արտգործնախարար, Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը հույս է հայտնել, որ Հայաստանը չի փոխի իր կողմնորոշումը եւ համապատասխանելու հակառուսական դաշինքներին։ Ես վարչապետ Փաշինյանը 3 անգամ իմ հիշողության վրա գոնե առաջարկել է խոսել այդ մասին, այդ թվում նաև գրավոր առաջարկ է արել Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը մասնակցի կոմունիկացիայի վերաբացման գործընթացում մեր տարածաշրջանում, ինչին ի պատասխան հնչում են այս հայտարարությունները, իսկ Մարիա Զախարովան հայտարարում է, որ Ռուսաստանը հետաքրքրված է թրիպ նախագծով։ Որքանով է տեղավորվում այս
մտավախությունը, որ Հայաստանը կարող է փոխել կողմնորոշումը եւ դառնալ միանալ հակառուսական դաշինքների, վարչապետ Փաշինյանի առաջարկի հետ վերջեվերջո Ռուսաստանին առաջարկում է մասնակցել այս գործընթացում, անպայման չի թրիփ շրջանակներում, բայց ընդհանուր այդ գործընթացը վերաբացման կոմունիկացիաների 3 ուղղություն կա։ Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Նախիջևան 3 ուղղությամբ էլ առաջարկվում է այն դեպքում, երբ որ կոնցեսիան երկաթուղիների գտնվում է իրենց ձեռքում։ Այստեղ հակասություններ կան, թե չէ, եւ ըստ ձեր կարծիքով Ռուսաստանը կհամաձայնվի իր այս հնարավորությունները օգտագործել մեր։ Ես ոնց որ հասկանում եմ եւ Զախարովի հայտարարությունը եւ Հայաստանի վարչապետի առաջարկները եւ նաեւ ռուսական այլ մակարդակով արձագանքները խոսում նրա մասին, որ համենայն դեպս այն հանգամանքը, որ Ռուսաստանը որպես այս պայն ՌԺԴ-ի երկաթգծերի կոնսեսոր երկիր հնարավոր է գոնե դիտարկվում է մասնակցությունը երկաթգծային էլեմենտով առնվազն ամենայն դեպս դրա մասին քննարկումներ տեղի են ունենում։ Կարծում եմ, որ դրա մասին քննարկումներ են եղել նաև ամենաբարձր մակարդակով եւ հայ-ռուսական մակարդակով եւ նաև Միացյալ Նահանգների, Հայաստանի, Ադրբեջանի հետ ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, որ նաև ինչ որ մտքերի փոխանակում եղել է նաև Վաշինգտոնի եւ Մոսկվայի մասին։ Բայց ոնց որ միշտ նման դեպքերում գործընթացը դեռ շարունակական էտապում է եւ ոնց որ միշտ կողմերը երբեմն տարբեր հայտարարություններ են անում եւ իրանց մոտեցումների նշանակությունը ավելացնելու եւ ինչի՞ չէ նաեւ ազդելու հնարավոր գործընկերների դիրքորոշման պահով։ Բայց համենայն դեպս սпасել այն տարբերակը, որ Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները կարան ինչ-որ մի ձեւ ներգրաված լինեն այս պրոյեկտի մասին, ես լիովին չէի բացառի, բայց մյուս կողմից էլ նաեւ չեմ կարծում, որ դա այն տարբերակն է, որը պարզապես ինչ-որ երկու հոգու համաձայնությամբ շատ հեշտ է իրագործել հողի վրա։ Ռուսաստանը, սա երևի թե սկզբունքային հարց է, Ռուսաստանը կհամաձայնվի երկրորդ համարով մասնակցել այս գործընթացում։ Իրականում ես ոնց հասկանում եմ Ռուսաստանի համար ոչ միայն երկրորդ կողմի մասնակցելու հարցն է, որտեղ հասկանալի է, որ այս գործընթացը, որի անվանումը կապված է Միացյալ Նահանգների նախագահի անվանման հետ, արդեն իսկ առաջնահերթ է դարձնում Միացյալ Նահանգների նշանակությունը, բայց այստեղ ես կարծում եմ մի այլ կարևոր հանգամանք կա, քանի որ խոսքը գնում է նաև Հայաստանի տնտեսական տրանզիտ եւ ասենք կոմունիկացիոն տարածքի մասին է, ինչ որ այս կամ այն ձևով ներգրավում, ապա այստեղ կարծում եմ եւ ռուսական կողմը դրա մասին նաեւ նշել է եւ մենք էլ պիտի հասկանանք, որ դա լուրջ խնդիր է եւ դա պիտի կամ քաղաքական կամ մասնագիտական լուծումներ գտնի իրագործման դեպքում, թե ինչքանով տրիպի իրագործումը կհամապատասխանի այս պայն գործող Հայաստանի պարտավորություններին ԵԱՏՄ-ի որպես անդամ երկիր, որտեղ մենք պիտի նաև հասկանանք, թե տրիպի այդ տրանզիտային հնարավորությունները, այն պայմանավորությունները, որոնք որ կան, ասենք, այս պայն երկում որոշ չափով Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև ինչքանով համապատասխանում են դրան։ Դրա պատասխանը ես չունեմ, որտեղ ոնց հասկանում եմ քննարկումները այդ ոլորտում դեռ շարունակվում են եւ նաեւ կարծում եմ այստեղ նաեւ այդ հարցն է, որը որ նաև տնտեսական եւ կոմունիկացիոն հարցերի մասնագետները նույնպես պիտի ներգրաված լինեն, որ ավելի ճշգրիտ ոչ քաղաքականացված պատասխան տան։ Պարոն Մինասյան, եւ մեր զրույցի վերջում վերջին кейսը մնաց իրանական Ստամբուլում ուրբաթ օրը կհանդիպեն Իրանի արտգործնախարարը եւ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Ստիվ Ուիտկոֆը հանդիպել էր Արաքչիի հետ եւ այս հանդիպման նախապատրաստման գործընթացում Թրամփը սպառնում է, որ եթե գործարք չկնքվի, վատ բաներ կարող է տեղի ունենալ, հասկանալի է, որ ամերիկյան նավատորմը արդեն մոտ է Պարսից ծոցին։ Այստեղ ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ, եթե փորձենք դիտարկել ընդհանուր իրավիճակը, Չինաստանի դերակատարում այս ամենում, Իրանի դիրքորոշումը, որ Իրանը բոլոր կողմերից փաստացի այս պահին երևի թե կարելի է ասել բլոկադայի մեջ է գտնվում, բոլոր հարևանները ոչ բարյացակամ են տրամադրված, երևի բացառությամբ Հայաստանի։ Ինչ գործարք կարող է լինել եւ ընդհանրապես այդ գործարքը կարող է տեղի ունենալ, որովհետեւ սպառնալիքները երկու կողմից են հնչում։ Թրամփը ասում է մենք ձեզ կհարվածենք, Իրանն էլ ասում է մենք կհարվածենք ձեր բազաներին ծոցի երկրներում արաբական։
Գիտեք, այստեղ առանցքային այն է, թե ինչքանով Միացյալ Նահանգների ռազմական ղեկավարությունը, ոչ թե քաղաքական ռազմական ղեկավարությունը ներկայացնում է պարոն Տրամփին հնարավորություններ նրա մասին, որ եթե Միացյալ Նահանգները Իսրայելի հետ միասին կամ առանձին իրագործեն այդ ռազմաօդային հարվածները, ինչքանով դա կնպաստի օրինակ Իրանի ռազմաքաղաքական եւ հոգեվոր ղեկավարության ոչնչացման կամ թուլացմանը, բ. ինչքանով դա կանդրադառնա հետագա Իսլամական Հանրապետության կայունացմանը ռեժիմի երկրի եւ վերջինը ամենակարևորը արդյոք դա իր հետևանքներով չի բերելու ավելի լայնամասշտաբ եւ ավելի երկարաժամկետ տարածաշրջանային պատերազմին Մերձավոր Արևելքում։ Սիրիայի սցենարով կամ ավելի երկարաժամկետ հրթիռային հարվածների շարունակություն Իսրայելի դեմ ծոցում եւ Մերձավոր Արևելքում ամերիկյան ռազմաբազաների դեմ, ինչքանով դա կանդրադառնա, ասենք, նավթային տրանզիտին ծոցի ակվատորիայից, այս բոլոր գործոնների համադրությունից է կախված եւ կարծում եմ այս պահին դեռ Միացյալ Նահանգները իսկապես ավելի շատ ճնշումն են իրագործում, փորձելով հոգեբանական եւ քաղաքական ճնշում գործել Իրանի ղեկավարության համար, բայց նաեւ մյուս կողմից ես համոզված եմ, որ Իրանի ներկայիս ղեկավարությունը նաեւ ունի հնարավորություններ ինչ որ գնալ զիջումների կամ փոխզիջումների, որտեղ այդ ներքաղաքական զարգացումները բավականին լրջացել են իրանց վիճակը եւ այստեղ խաղաղականոնները այնպեսին են, որ Իրանը փորձելու է բանակցային գործընթացները հնարավորինս ձգձգել, փորձելով խուսափել ռազմական սցենարից։ Մյուս կողմից էլ նաև շատ լավ հասկանալով, որ ինչ որ լուրջ զիջումները միջուկային ծրագրի շուրջ, առավել եւս սպասվող եւ պահանջվող տարածաշրջանային անվտանգության կամ Իրանի հրթիռային ծրագրի շուրջ կարան շատ բացասական անդրադառնան նաև ներքաղաքական կայունության վրա։ Եվ այս դիլեմայի շուրջ է, որ տեղի ունենամ այս գործընթացները հանդիպումների մեջ, ասենք դիվանագիտական գործընթացի մեջ բացի Թուրքիայից նաև այո փորձում է ներգրավել եւ Ռուսաստանը եւ մասամբ Չինաստանը, բայց այստեղ առանցքային է ելեմ կրկնում դա այն ռազմավարական հաշվարկներն են, որոնք որ պիտի անեն Միացյալ Նահանգները, փորձելով եթե սկսեն ռազմական գործողություններ, այդ ռազմական գործողությունները երկարաժամկետ չլինեն եւ վճռորոշ լինեն եւ հակառակը փորձելով բոլոր ձևերով այդ ռազմական գործողությունները եթե սկսվեն չդառնան ոնց որ դա անձամբ նաեւ բազմիցս նշել է նաեւ նախագահ Տրամփը Միացյալ Նահանգների համար երկրորդ Իրաք, Աֆղանստան կամ Վիետնամ։ Պարոն Մինասյան, կարծես թե բաց кейսեր այլևս չմնաց, բոլորին անդրադարձանք, ինչի համար ձեզ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Մեր հյուրներ Կովկաս ինստիտուտի փոխտնօրեն քաղաքագետ Սերգեյ Մինասյանը, մենք քիչ անց կվերադառնանք եւ կշարունակենք մեր աշխատանքը առաջին եթերում։